500 մանրադառնամ դեմ հանրապետությանի ձերբակալությանը ու խոսեմ այն մասին, որ իրոք հասկանալի է, որ Կոմանդոսի նման մարդը, Ման Շիրքանյանի նման մարդը, որ պաշտպանության նախարարի պերակալը է, ակնհայտ կանգնում են, ասում են, որ դա ռուսական ԿԳԲ-ի լարած թակարդն է, որը տեղյակցրել դուք ադրբեջանական հաջորդ ծառայությունների փաստերով, որպեսզի ասենք հայրենիքի դուրս գտնվող հայ բարերարներին ինչ-որ չափով Ռուսաստանի կշիռ ունեցող հայերին ինչ-որ ձևի արագահորեն կամ նրանց ազատությունները կամ նրանց հնարավորությունները սահմանափակեն Հայաստանի ներկայացման պայմաններում օգնելու համար, ուի մամալան հասկանել է այն, ոնց կարան այդ կարգի մարդիկ, որոնք զբաղեցրել են այդպես բարձր պաշտոններ, հայտարարել են, որ դա արվում է ռուսական ԿԳԲ-ի ասենք միջոցով, ադրբեջանական ԿԳԲ-ի զակազով, բայց ասեմ, որ ռուսական կառավարությունը դրա հետ կապ չունի. Բոլոր նորմալ մարդիկ, որոնք ինչ թե շատ գիտեն այդ կառույցի մասին, գիտեն, որ ԿԳԲ-ն ներքի սահմանափակ պատասխանատվության դնդերություն չի, որ ինչ ուզի անում. Նա պետական անվտանգություն, պետական իշխանություն կիրառող մի հատ օրգան է, ես դա ծառայեմ, ես լավ գիտեմ այդ ինչ կարա։ Ու ասենք ամենայն չիմացող մարդու համար է պարզ է, որ մանավան Պուտինի նման ղեկավար ունեցող երկիրը, որ ինքը նախկին, չնայած նախկին չի լինում այդ անվտանգության աշխատակիցը, նա չի կարա ԿԳԲ-ն առանց նրա գիտության ինչ-որ բան անի։ Սա մեր հաջորդ հարցը, որին ուզում էի անդրադառնալ, ես ուզում եմ անդրադառնալ հայ սպաների պաշտպանվածության, այն որ հեռուստացությունն այն է, 50 հոգի վիպուսկ է տալու բազմին սակցիան, իմ անցյան անգամը ելութում ես նշեցի, որ նա չեն գնում ծառայելու մարդիկ, ուստեղ հրավիրեցի կամ ստեղ կամ ուրիշտեղ կամ թողնեմ ծերավիրես, ասի պաշտպանության նախարարության պատասխանատու պաշտոնյաներ դեմ, դա թերթակցրեմ, դա ես ոնց արում, որ ես սպաները մասսայական չեն գնում ծառայության կամ որ դուրս է գալի հայտնվում է բերդում տարբեր հանցանքների համար կամ էլ պետերը պայքարում է իր ազգային շահերի կամ արժանապատվության արժեքների հեղափոխության, որովհետև իր մեր արժեքներն ինքան է խախտել, որ դրանից հետո չի կարա լինի, դա ազգի կործանման ամենացայտում վկայությունն է, որ այսօր ասենք ես չեմ ուզում ոչ մեկին նսեմացնեմ, կարելից է թող ինչ ճիշտ հասկանան, բայց եթե մի երկրում ազգային հերոս կարա լինի շատ փող ունեցող մարդը, ես դա չեմ կարա հասկանալ, ասենք եթե Աբդուլլա Գյուլը կամ Էրդողանը խոսքի Քրքորյանից շատ փողտան, իրանք կարա լինեն Հայաստանի ազգային հերոս, կամ Շերը ավելի ճանաչված երկիչը քան Անձնավորը, ո՞նց կարա, արգներով են տանք ազգային հերոս, եթե մենք տալիս ենք անցյալի քաղաքական գործիչներին Արամ Մանուկյանի նման, Արիկ Նեշլենին էլ տանք, Տիգրան Մեծին էլ տանք, Աշոտ Երկաթին էլ տանք, Սաղի Ներոցի կոչում տանք, և ինչ է նշանակում Հայաստանը հաղթող կող, մի հատ կենդանի ազգային հերոս չունի, իսկ հերոսների թվով մի 10 անգամ զիջում է պարկող կողմի հերոսների քանակին, հասկանում եք, սա արժեքների ամենա, այն ոնց ասեմ, գագաթնակետն է, և այսօր այն անցյալ նիստին ասեցի, որ ինձ մերժել է ինչ-որ քաղաքացիական կազմակերպություն, որի անունն էլ չեմ իմանում, ասենք աշխատանքության կարգ որոշելու տրամադրելու հարցում։ Ես ուզում եմ հարց տամ մեր պաշտպանական գերատեսչության ղեկավարին, մեր գերագույն գլխավոր հրամանատարին, 21 տարի հիմա օգտագործել եք ազգի համար, հետո շպրտել եք դուս ու այսօր ինչ ճակատագիր է, որոշում է ինչ-որ կակոյնի բուց կազմակերպություն, հա ինչ-որ ոմն, ոնց որ մեր ոստիկաններն են սարացում, դրանալ սպաները դուս են գալի փողոց, որտեղ իրանց էլ տիտանի չեն ուզում ես ազգի համար, փորձում են ուրիշ տեղում են դրսևորվել, իրանց իրավունքները պաշտպանել, իրանց բանանել, չէ որ սա ակնհայտ է, ու ոչ մեկ դրա մասին ոչ խոսում է, ոչ ասում է, և վերջին հայացենց խնդրենք կա կառավարությանը չգիտեմ իշխանությունները, ես մեր ոստիկանների աշխատավարձը ինչ բարձացրեք, որ գալիս է ճղած շրվարով, համ համ ու դարձ,
Ne lazım? Metakan oradan ne yerde artık seçene ne dedi? Ne çekiyor yere sıkçı. Ay yaşınlar, çakal şınlar oradan sağımız ki aslında boksun öyle. Ben boktiklerine metakan nasıl? Çakal şınlar oradan yalnız öyle. Sizin için. Altyazı M.K.